ես սպասում եմ քեզ։ Սպասում եմ ինչպես մայրամուտը իր մութ գիշերներին, որ գիշերը գա ու իրենց ածկի աստղերով չքնախ, ծածկի նրա տակ ուսեր այրված, և նա հովանա այդ պահ վերմակի ներկայությունից։ Ես սպասում էի քեզ։ Ոնց ստիացանն է սպասում անձրևին, որ ինքը դուրս գա։ Դուրս գա ու փարվի լացող ամպերին կրկին, որոնք կարոտով սպասում էին գույներին նրա, ու անհանգստանում նրա բացակա ներկայությունից։ Ես սպասում էի քեզ, ինչպես ձմեռը կսպասեր գարնան գալուն անհամբեր, որ իր դողացող մարմինը դներ արևի կրսքին, տականար մի քիչ, տականար մի քիչ նրա կրկի մեջ, ու հալվեր միայն արևի կրկում, և էլ չսպասեր։ Ես սպասել էի քեզ, ես սպասել էի իմ տակ մայրամուտների սպասումներում պահ, որ գաս ու հանկարծ չտեսնես դու ինձ իմանաս կրկին։ Ես սպասել եմ քեզ քո պահ ջերմության սառույցի վրա, ինձանից անկախ, թող սուտ չթվա։